Նշեցիք, որ ամեն դեպքում Արցախի նախագահի ինստիտուտի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համագործակցությունը չի ստացվում կամ չի եղել, ինչու չի ստացվում եւ ինչու Արցախի նախագահի ինստիտուտը չի կարողանում Արցախը հայերի ձայնը բարձրացնել իշխանությունների մոտ, խնդիրների մասին ասել։ Գիտեք, դա ոչ թե տեղի ունեցել մեր բռնի տեղահանումից հետո, դա արդեն իսկ ակնհայտ պատերազմից հետո 44 օրյա որևէ կապ, որևէ շփում Արցախի իշխանությունների եւ Հայաստանի իշխանությունների միջև չկար։ Կար ընդհանրապես երկու մարդու այսպես անձնական շփում, դա Արցախի նախկին նախագահի եւ ներկայիս Հայաստանի վարչապետի շփումներ, որը ուղղակի անձնական այսպես հարաբերությունների դաշտում էր եւ որևէ պետական կամ այսպես իշխանական գործընթաց չկար։ Ինչպես փաստել են կառավարության բոլոր անդամները 2020-ից մինչ 2023-ը նույնիսկ իրենց հաղորդագրություններին կամ զանգերին Հայաստանի պետական պաշտոնյաները հարկ չեն համարել պատասխանել, հետեւաբար որևէ համագործակցություն այդ առումով չի եղել։ 23 թվականից հետո հստակ է ծրագրավորված իրենց սցենարով, որ ինչպիսի ավարտ պիտի ունենար Արցախի հարցը, ինչպիսի այդպես ավարտուն, այսպես պատմություն պիտի իրենք կերտեին, իհարկե դրա տրամաբանության մեջ պիտի ենթադրեր, որ իրենք պիտի մերժեին Արցախի իշխանություններին, հետեւաբար նույնիսկ սոցիալական խնդիրներով Արցախի իշխանությունների հետ որևէ համագործակցություն չեղավ այն պարագայում, երբ նույնիսկ եթե այդ խնդիրները սոցիալական հարցերին էին վերաբերվում, ի վերջո կար սոցիալական սոցիալնախարարություն Արցախի հանրապետություն, կար բնակապահովման այդպես կոմիտե, որոնք բազմաթիվ այսպես տեղեկատվություն ունեին, տեղեկացված էին, թե նախ ինչպես կարելի է կատարել արագ այդպիսի ծրագրեր, որտեղ փորձ ունեին, երկրորդը ի վերջո այդ բազային հենց իրենք էին տիրապետում, նույնիսկ դա մերժեցին Հայաստանի իշխանությունները եւ որևէ կերպ անընդհատ ցույց տալով ինչ որ հայտարարելով, որ ինչ որ անձանց հետ են հանդիպում, ինչ որ խմբերի հետ են հանդիպում եւ այդպես էլ չհանրայնացնելով այդ մարդկանց, դուք հիշում եք, թե բնականային ծրագրերը, թե սոցիալական աջակցություն ծրագրերը հայտարարվում էր, որ դա արցախցիների հետ համատեղ է կատարվում։ Ես ես վստահեցնում եմ, որ դա արցախցիների հետ համատեղ չի կատարվել կամ այնպիսի արցախցիների հետ է կատարվել, որոնք միանշանակ այս իշխանություններին հարմար են եւ ինչ որտեղ նաեւ իրենց շրջանակն են։ Տիկին Հակոբյան, իշխանությունները Արցախի հարցի հետ կապված մի այսպիսի թեզ են տանում, որ պետականություն են, իրենք Հայաստանի Հանրապետության պետականությունն են պահպանել, պետությունն են պահպանել, երեկ էլ Ալեն Սիմոնյանը կարճ հոլովակ էր հրապարակել իր հարցազրույցից մի դրվագ, որտեղ խոսելով 2020 թվականի պատերազմից նոյեմբերի 9-ի մասին, որ վտանգ կար պետությունը կորցնելու, այս խոսույթը, խոսակցությունները որքանով են իրատեսական, արդյոք կա որոշ այդ ամեն ինչի մեջ, քանի որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մեկ առիթով էլ նշել էր, որ Արցախի հարցը Հայաստանի վզից կախված պարան է, որ անընդհատ ձգում էին եւ արդեն հասել էր պահը խեղդվելու։ Ես կարծում եմ մենք արդեն շոշափելու ակնհայտ ենք տեսնում հակառակը պետության եւ պետականության, այսպես կարծես փլուզման ճանապարհին ենք մենք եւ դա մենք յուրաքանչյուր քաղաքացի ֆիզիկապես իր վրա դա զգում է, որովհետեւ երբ որ ասում ենք պետություն, պետականություն, իշխանություն, ըստ իս ցանկացած քաղաքացի պատկերացնում է ակտիվ քաղաքական միջազգային հարաբերություններ, արտաքին քաղաքականություն վարվող մեր պարագայում նաև բանակցային գործընթաց։ Մենք այսօր ականատեսն ենք, որ որևէ արտաքին քաղաքական այլևս կուրս կարծես թե չունի Հայաստանը այս իշխանություններով, նաև որևէ բանակցային գործընթաց չկա, նույնիսկ եթե կա բանակցային գործընթաց, ապա Հայաստանը իդեմս այս իշխանությունների, չգիտեմ, կամ սեղանի վրա է, կամ սեղանի տակ է, համենայն դեպս այդ սեղանի շուրջ չէ, դա մենք տեսնում ենք, եւ այդ ամբողջ դատարկ դաշտը լցնելու համար իրենք զբաղված են այստեղ ինչ որ հակառակը ազգային արժեքները կոտրող ինչ որ կրթությունը նորաձև է, չգիտեմ, ինչ որ հիմարություններով, հեծանիվ քշելով, ասֆալտի մասին խոսելով կամ ինչ որ ներքին ինչ որ գործընթացների մասին, որը նորմալ ցանկացած երկրում դա կատարվում է եւ որևէ մեկը դրա մասին վարչապետի մակարդակով օրինակ չի խոսում։ Եվ ես ես վստահեցնում եմ, մեր պետությունը եւ պետականությունը վտանգված է հիմա, երբ չկա Արցախի հանրապետություն, որովհետեւ եթե այսպես շատ չխորանամ, բայց այդպես արտաքին քաղաքականության մեջ Հայաստանը իր ուրույն տեղը փորձում էր գրավել հենց Արցախի շուրջ բանակցային գործընթացը իրականացնելով եւ դրա
արդեն իսկ 2018-ին, մենք տեսնում էինք դրա այսպես ժամանակագրական առումով չեմ կարող ասել հիմա ինչքան կարճ ժամանակում, բայց համենայն դեպս մոտալուտ հանգրվան է, երբ պիտի արդարություն հաստատվեր, որը ընդունելի էր լինելու, ինչպես շատ է սիրում ասել Հայաստանի վարչապետը, իրականում, այո, եւ հայ ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Ի վերջո, ԵԱԿ Մինսկի այդ ձևաչափում, խմբի ձևաչափում տեղի ունեցող բանակցային գործընթացը բերում էր արդարության հաստատմանը երկու ժողովուրդների համար։ Ինչը իրենք թույլ չտվեցին եւ դրանով իսկ վտանգեցին իրականում Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ մենք ակնհայտ տեսնում ենք, ես շատ եմ ասել, նորից եմ կրկնելու, այն ինչ որ հիմա տեղի է ունենում Խոզնավար Խնածախ գյուղերի ուղղությամբ, եթե հարցնեք մեր շատ հայրենակիցներին, իրենք ձեզ վստահաբար կներկայացնեն, որ process-ը խիստ նման է Կարմիր շուկայում տեղի ունեցող process-ներին եւ այստեղ հենց ձեր մեջ կանգնածներից հիշում եք, որ հենց այդ ժամանակաշրջանում դուք անընդհատ զանգահարում էիք եւ ես ինչպես էի պատասխանում Կարմիր շուկայի մասին։ Հիմա նույն իրավիճակը, երբ որ ես փորձում եմ այսպես համեմատել, տեսնում եմ հենց այդ նույն երկու գյուղերի եւ Աստված մի արասցե այս իշխանությունների իշխանավարման այդպես ժամկետի երկարացման է, որովհետեւ իրականում Արցախի հայաթափումը սկսվեց Կարմիր շուկայից, սկսվեց Թաղավարտից, որը կիսված էր եւ ելի նույն իրավիճակում էր, ինչ որ այդ գյուղերն էին, ինչ որ Կիրանցի ուղղությամբ գտնվող գյուղերն էին։ Շնորհակալ մի հարցել մի շարք Արցախից կողմից մեր հայրենակիցների հետ որ խոսում ենք, հարցումներ ենք անում, ասում են, որ ադրբեջանցիներն առաջարկել են մնալ, բայց գիտեին վտանգը, գիտեին ինչի է ընդունակ Ադրբեջանը եւ չեն մնացել։ Ամեն դեպքում ինչ պայմաններում են արցախցիները պատրաստ վերադառնալ իրենց հայրենիք։ Գիտեք, մենք արդեն բազմիցս կոնկրետ մեր հասարակական կազմակերպությունը Արդարություն եւ Վերադարձ նախորդ տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության 5 այդպես մարզերում հանդիպում ունեցանք արցախցիների հետ, բավականին մեծ հատվածի հետ, որտեղ հենց այդ հարցերը մենք ուղղում էինք եւ պատասխանը իրենցից ստանալով արձանագրում վերջում փաստաթուղթ կազմվեց։ Ես ձեզ ասեմ, որևէ տարբերություն չի եղել, բոլորը նույն կարծիքն են ասել, որ միանշանակ նախ առաջնահերթ է Արցախ վերադարձը։ Բոլորի մոտ այդ կարիքը կա, այդ նպատակը կա եւ երազանքը։ Երկրորդը ինչպիսի Արցախ եւ ինչպես վերադառնալ Արցախ, միանշանակ բոլորի մոտ միջազգային հստակ, այդպես անվտանգային երաշխիքների ներքո եւ պայմանը պիտի լինի, որ չի կարող լինել իհարկե համատեղ որևէ բնակության մասին խոսք, չի կարող լինել Ադրբեջանի ներքո ապրելու կամ Ադրբեջանի անձնագրերով ապրելու պարագայում, որովհետև այդ ընտրությունը մենք կարող էինք անել 2023-ի սեպտեմբերի 19-ին եւ արեցինք։ Մենք ոչ թե լքեցինք մեր տները, դժվարությամբ եմ նույնիսկ արտաբերում այդ բառերը, որովհետև ուղղակի վախենում ենք, ոչ, մենք լքեցինք այդ տները, ցույց տալով ամբողջ աշխարհին Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որ մենք որևէ կերպ Ադրբեջանի հետ ադրբեջանցիների հետ նույն հարկի տակ, նույն հողի վրա չենք ապրելու ու չենք քայլելու։ Միակ պատճառը դա է։ Իսկ եթե այս ամենը ավելի այսպես ամփոփ ասեմ, մենք մոտ ապագայում կամ ինչ որ ժամանակ երբ Հայաստանում կհաստատվեն արդեն ազգային իշխանություններ, վստահ ենք, որ բանակցային գործընթացում օրակարգային հարց է լինելու հենց արցախցիների Արցախ վերադառնալու հարցը եւ այդ ժամանակ հստակ բանակցային գործընթացի ժամանակ պարզ գծագրվելու է հենց այն ճանապարհը, հաշվի առնելով իհարկե այս դիտարկումները, որ ես ձեզ ներկայացրեցի, թե ինչպես եւ ինչպիսի Արցախ են վերադառնալու արցախցիները։ Բայց արցախցիների վերադարձի մասով բանակցություններ վարելու մանդատ ունեն այն այսօրվա իշխանությունները, որոնք դա անիրատեսական են համարում։ Այսինքն դուք Արցախի պատգամավորները ղեկավարությունը մանդատ չունի բանակցություններ վարել, այս ինչպես է պատկերացնում։ Նախ մենք իհարկե այդպիսի դիվանագիտական խողովակներ չունենք նման գործընթաց իրականացնելու, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ հանձնախումբը, որը ստեղծվեց հենց լիազորեց Արցախի Հանրապետության ազգային ժողովը, խոսել արցախցիների անունից, բավականին մեծ հաջողություններ արդեն իսկ ունի
անցած եւ մեր այս փուլում, այո, այս իշխանությունների օրոք մեր ներկայիս առաքելությունը կայանում է նրանում, որ մենք թույլ չտանք Արցախի հարցը փակվի եւ որևէ կերպ արցախցիների վերադարձի իրավունքը մոռացության տրվի կամ հանվի աշխարհի նույնիսկ, աշխարհի օրակարգից։ Հետևաբար դեռևս սա է, իսկ իհարկե այս իշխանությունների օրոք մենք չենք տեսնում այդ բանակցային գործընթացը։ Հետևաբար ես նշեցի, որ այն պարագայում, երբ Հայաստանը կունենա արդեն ազգային իշխանություններ, հենց այդ ժամանակ մենք վստահ ենք, որ բանակցային գործընթացում սա կլինի օրակարգային հարց։ Ինչպես է գտնվում հավանականությունը, որ մեր ընդհանուր հայրենիքի այդ հատվածը նորից ինքնորոշում կունենա, նորից անկախություն ձեռք կբերի, ինչ պայմաններում է դա հնարավոր։ Գիտեք, դեռ այդ ինքնորոշման հարցը երևի դեռ պիտի մասնագետները նորից իրենց դիտարկումներն անեն, բայց ըստ իս մենք արդեն իսկ ինքնորոշվել ենք։ Մենք ինքնորոշվել ենք 1991 թվականին, երբ որոշել ենք, որ չենք կարող լինել Ադրբեջանի կազմում, ինչին մեզ իհարկե բռնակցել էին, սովետական միության ստեղծման ժամանակ։ Եվ հետևաբար կներեք հարցը Ինչքանով եք հավանական համարում, որ մեր ընդհանուր հայրենիքի այդ հատվածը ելի անկախություն կունենա մոտ ապագայում եւ ինչ պայմաններ են դրա համար։ Գիտեք, դեռևս ապագայի մասին խոսելը դժվար է, իրականում ձեր ասածը անկեղծ ասեմ պատկերացնելը դեռևս դժվար է, ինչ ճանապարհով եւ ինչպես, որովհետեւ դեռևս չգիտենք այս իշխանությունները մինչեւ որ փուլն են քանդելու, մինչեւ որ հնարավորությունն են քանդելու, բայց ես ձեզ ասեմ, որ այս փուլում մենք դիտարկում ենք Արցախցիների վերադարձի իրավունքը։ Դա սկզբնական շեմն է այդ դժվարությունների, որ մենք պիտի կարողանանք հաղթահարել։ Մնացած իհարկե բանակցային արդեն երկար աշխատանքի արդյունք պիտի լինի, որ մենք վերջնական կարողանանք հաստատել այն պատմական արդարությունը, որը որ պիտի տեղի ունենա։